Var yerek o sireli haline kisir. Երկու հազար տասնութ թվականին իշխանությունը բռնազավթերուց հետո Նիկոլ Փաշինյանն իր բազմաթիվ ելույթներում նշում էր, որ իրենք եկել են Հայաստանում միակ կայացած ինստիտուտը համակարգված կոռուպցիան ոչնչացնելու։ Իրականում սակայն կոռուպցիան Հայաստանում 2018 թվականից հետո ավելի համակարգված ու կազմակերպված բնույթ կրեց։ Ինչպես ասում է լաչար ղժղժան Նիկոլը, կոռուպցիան պոզով փոչով չի լինի։ Այստեղ տեղին է հիշատակել իշխանությունների համար առանձնահատուկ գրավչություն եւ քարոշական հնարք ներկայացնող ասֆալտապատման աշխատանքները։ Ասֆալտապատման աշխատանքների համար իրականացվող մրցույթները կրում են ձևական բնույթ, հաճախ բոլորովին մրցույթներ չեն իրականացվում։ Իս բոլոր դեպքերում գրեթե հաղթող են ճանաչվում յուրային պաշտոնյաների հարազատները, բարեկամները կամ փոխկապակցված անձինք, ինչպես Ալեն Սիմոնյանի հարազատ եղբոր պատկանող ասֆալտապատման եւ բիտոնի արտադրությամբ զբաղվող ընկերությունը, որը հաղթող ճանաչվեց միլիոնավոր դրամների հասնող մրցույթում։ Իշխանափոխությունից հետո կպարզվի ասֆալտը քանի հոգու է մուտի միլիոնատեր դարձրել։ Իսկ այս պահին խոսվում է միայն փոխվարչապետ Սուրեն Պապիկյանի մասին։ Մեկ անձից ուղիղ գնումները առանց մրցույթի աննախադեպ չափերի են հասել։ 2019 թվականին ուղիղ ընթացակարգով գնումները 2017 թվականի համատությամբ 70%-ից ավելի աճել են։ Սրանք անգամ պատերազմի ողբերգության վրա են փոխաշխատել։ Մեկ անձից գնում են կատարել անգամ զոհերի դիերի ճանաչման ԴՆԹ նույնականացման գործընթացում։ 2 միլիոն դոլարից ավել մեկ անձից գնում են կատարել 44 օրյա պատերազմի ընթացքում զոհերի շիրմաքարերի համար։ Կլասիկ կոռուպցիայի դրսևորում է համայնական հիմնադրամից 108 միլիոն ամերիկյան դոլար դոլարի անօրինական փոխանցումը պետ բյուջե, որը դրանից հետո դարձավ իրենց յուրայինների համար պարգևավճար։ Մինչ օրս չի հերքվել նաև այն, որ պատերազմի ժամանակ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ պետական բյուջեից կանխիկացվել է 5 միլիոն դոլարին համարժեք դրամ։ Եվ այդ կանխիկացման գործընթացը իրականացվել է մեզ քաչ հայտնի շիշ բռնողի Հայկ Սարգսյանի եղբոր կողմից։ Կոռուպցիայի դրսևորում չեն արդյոք տնտեսվարողների սկամավոր պարտադիր սկզբունքով Աննա Հակոբյանի երկու հիմնադրամներին փոխանցվող միլիոնավոր դոլարներին հասնող գումարները, որոնց վերաբերյալ հանրությանը այդպես էլ ոչ մի հաշվետվություն չներկայացվեց, այդպես էլ պարզ չդարձավ, թե որտեղ և ինչի համար են ծախսվել այդ գումարները։ Պատերազմից հետո Ալեն Սիմոնյանը լացակումած դեմքով հայտարարեց, որ իրենք վշտացած են յուրաքանչյուր զինվորի կորստով, մահացել են նրանցից յուրաքանչյուր հետ։ Իսկ թե ինչպես էին նրանք վշտացած, մենք բոլորս տեսանք եւ համոզվեցինք։ Շուշիի անկախության օրը դրանք Շուշիում չէին, դրանք Հունաստանում էին։ Ամենաթանկ հյուրանոցում եւ կլուբում տասնյակ հազարավոր եվրոների հասնող խրախճանքի կայֆերի մեջ էին։ Ալեն Սիմոնյանին ընկերակցում էր հայտնի աներձակը, երբեմնի աղքատ դերասանը, որը սակայն իշխանությունից կարճ ժամանակ անց տեր դարձավ ավտոմեքենայի, առանձնատան եւ այլ անշարժ գույքի։ Զվարճացողների հետ էր նաև DJ Էդիկը, Էդիկ Աղաջանյանը,
որը մեզ հայտնի է հերոսի կեղծ պապիկին հանրությանը հրամցնելու փաստով։ Եվ սրանք նոր Հայաստանի այլևս մեծահարուստներն են։ Իսկ մինչ հեղափոխությունը գարեջրատներում և փաբերում պարտքով գարեջուր խմողները։ Սկում է ազգը, բայց իրենք բարձրաշխարհի հաճույքներով են զբաղված։ Եվ այդ ամենը լկտիաբար հիմնավորում են, որ ունեն անձնական կյանքի իրավունք։ Կոռուպցիոն դրսևորում չէ արդյոք հասարակական հնչեղություն ստացած, բայց մինչ օրս չբացահայտված մաքսանեն սիգարետների արտահանումը ինքնաթիռներով։ Որևէ աներձակ պատժվել է այս գործով։ Ադամանդի և երկաթի մաքսանեն արտահանումը, սրանք արձանագրված փաստեր են, որ իշխանապողությունից հետո անպայման բացահայտվելու են, և մեզ պարզ կդառնա, թե ովքեր են կանգնած եղել դրա հետևում։ Ակամայից հիշեցի նաև արագաչափերի վերացման վերաբերյալ Նիկոլի հայտարարությունները, որ քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, որ գանձվող գումարները 50-50 են արվում և մասնավոր անձն է հարստանում։ Բայց արագաչափերը ոչ միայն չհանվեցին, այլև շեշտակի ավելացան նաև լուսանկարանող սարքերը, հետևաբար ավելացավ նաև տուգանվողների քանակը։ Հիմա ով է հարստանում, ում գրպանն են գնում այդ գումարները, միգուցե իշխանությունների սրտի օլիգարխ յարմրկի բիզնեսմենի։ Տատիկ պապիկների թոշակների մասին օրնի բուն մտածող Նիկոլը, տատիկ պապիկների թոշակը 2022 թվականի հունվարի 1-ին ավելացնելու է 2100 դրամով։ Եվ դա այն դեպքում, երբ իրեն հլու հնազան ծառայով միլիոնավոր դոլարների հասնող դղյակատեր գլխավոր դատախազի աշխատավարձը բարձրացեցին 2 միլիոն դրամի։ Թոշակների մասին այլևս պետք չի մտածել, միևնույն է, նրանք թոշակառուները այլևս կորոնավիրուսից մահանում են։ Սա է դրանց սկզբունքը։ 2020 թվականին քաղաքացիական պայմանագիր խմբակցության օլիգարխ պատգամավորին փոխկապակցված ընկերություն է հիմնադրվում, և դրան անմիջապես հետևում է պատվերը 1 միլիարդ 300 միլիոն դրամի չափով պաշտպանության նախարարության կողմից։ Այդ ընկերության ծառայություններից օգտվում են դատախազությունը, ԱԻՆ-ը, քրեակատարողական ծառայությունը։ Այդ օլիգարխին փոխկապակցված ընկերությունը երկրորդ պատվերը ստացել է այս սույն թվականի հոկտեմբերի 1-ին։ Ուշադիր, այս անգամ արդեն 5 միլիարդ 500 միլիոն դրամի չափով, դարձյալ պաշտպանության նախարարության կողմից։ Ընդհանուր առմամբ այդ ընկերությունը ստացել է 6 միլիարդ 919 միլիոն դրամի պատվեր, որից 6 միլիարդ 778 միլիոնը պաշտպանության նախարարությունից։ Դե հիմա ասեք, կոռուպցիան պոզով պոչով է լինում։ 2018 թվականին իշխանությունը բռնազավթելուց հետո նրանք հրճակում էին, որ Նոր Հայաստանում այլևս ԽՑԲ-ը, խնամի ծանոթ բարեկամ սկզբունքը չի գործում, սակայն ցանկը շատ երկար կարելի է թվարկել։ Վարչապետի Վարսավիր խորհրդականից հիշում եք նաև, մինչև աներձակ հրաչը, վարչապետի երկրորդի պատգամավորից մինչև քաղաքավոր քաղաքապետը, Աննայի բարեկամ պետք պաշտոնյա Մաշադյանից մինչև նրա երիտասարդ որդի զինվորական կայազորի դատախազը։ Ակնհայտորեն խորացավ ԽՑԲ ինստիտուտը, բոլոր պաշտոններում նշանակում են նրանց հարազատ բարեկամները, քաղոր սանիկները։ Մինչդեռ 2018 թվականին սրանց աջակցողները այլ ակնկալիք ունեին, նրանք մտածում էին, որ իրենք էլ աշխատանք ունենան, իրենց էլ ինքնադրսևորման հնարավորություն կտրվեր, բայց
այս հարցում էլ իրենք խախտվեցին։ Անտանյական բիզնեսը տասնյակ միլիոնավոր դրամներով զարգացնելու վառ օրինակ են կնոջ բիզնեսին աջակցող Արսեն Թորոսյանը, ամուսնու բիզնեսին աջակցող Անահիտ Ավանեսյանը, դե իսկ Դավիթ Սանասարյանն էլ փորձում է իր կյանքը բարեկեցիկ դարձնել։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության մշտական հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, դե բոլորիս հայտնի, այո, որդին երկու անգամ զինվորական ծառայությունից տարկետման իրավունք է ստացել, պաշտպանել հետո ազատվել զինվորական ծառայությունից, ինչպես ասում են հայր և որդի, այո, բախտը բերեց իշխանապողությամբ։ Սիրելի հայրենակիցներ, կոռուպցիան ամենուր է, համատարած, իմ կողմից թվարկված կոռուպցիան դրսևորումները եղածին ընդամենը 1%-ը չեն կազմում։ Այնուամենայնիվ մի բան պետք է մենք փաստենք և արձանագրենք, այս իշխանությունները առիթը բաց չէին թողնում նախկին իշխանություններին կոռուպցիա և թալանի մեջ մեղադրելու համար, բայց մինչ օրս որևէ կոռուպցիան դեպք բացահայտված չէ։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանությունները սարսափում են մեր ազգի համախմբումից, միասնականությունից, ինչպես Սատանան դիվահար կլիներ խաչից։ Մեզ անհրաժեշտ է համախմբվել, մեզ անհրաժեշտ է բռուցք դառնալ, որ հետևողականորեն կարողանանք դուրս շպրտենք սրանց իրենց աշխատասենյակներից, իրենց աթոռներից։ Իսկ դա մենք կարող ենք, հավատացեք ինքներդ ձեզ, հավատացեք և վստահեք մեզ։ Եթե ոչ պարահեղ ու հերոսական ճանապար անցած, մեզ հայրենիք և արժանապատվություն պարգևած հողեր ազատագրած նախագահ Քոչարյանը։ Քոչարյան! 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 Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ հիշեք, որ նախագահ Քոչարյանը սկսած գործը երբեք էլ կիսած չի թողել։ Մենք պետք է ազատագրենք մեր երկիրը այս թրքահպատակ իշխանություններից։ Մենք դա կարող ենք անել, մեր պահանջն արդար է, պայքարն անկասելի։ Շնորհակալություն։